Ճանաչում ենք պարոն վարչապետին, բավականին լավ ենք ճանաչում, ես անձամբ շատ լավ եմ ճանաչում արդեն, իր մոտ ինքը սպառվել է։ Մենք մեր բանաձևում ենք, ինքը սպառվել է բարոյապես, ֆիզիկապես, սոցիալապես, հոգեպես եւ այլ եւ այլ։ Հիմա իր մոտ իդեա ֆիքս, մյուս իդեա ֆիքսն էլ բանն է, չորրորդ հանրապետությունն է, այդ որ ասեցի, կիսատ խոսքս։ Չորրորդ հանրապետություն, չորրորդ հանրապետություն ստեղծել եւ հետեւաբար իրան թվում է, որ ինքը այդ առաջնորդությունը ունի եւ իր ուսերին է դրված այդ ծանր բեռը, ինքը պետք է չորրորդ հանրապետություն ստեղծի ու մեկ է չորրորդ հանրապետության ստեղծման ճանապարհին ենք եւ կարող է պատահի հանկարծ կորուստներ ունենանք Մեղրիի ձևով, չգիտեմ, Զանգեզուրի ձևով եւ այլ եւ այլ, պետք է սիրելի ժողովուրդ, մենք պատրաստ ենք դրան, որովհետեւ աշխարհաքաղաքական իրողությունները մենք մեր հարևանների հետ վերջին հաշվով պետք է բարեշենք եւ այլ եւ այլ։ Այսինքն բանը, ձեր հարցին թե ինչու է այդպես լինում, ես կարծում եմ, որ ինքը սխալ ճանապարհի վրա է ուղղակի։ Մի քան բան։